Շալարեր եւ բետոնե արքելապատնեշներ Գորիս կապան մայրուղում։ Հրապարակ թերթը գրում է. Գորիս կապան մայրուղու 21 կիլոմետրանոց հատվածը, որը 44-օրյա պատերազմից հետո Նիկոլ Փաշինյանը հանձնեց ադրբեջանցիներին, ամայ ճանապարհ է դարձել։ Ադրբեջանական կողմն այստեղ շալարեր եւ բետոնե արքելապատնեշներ է տեղադրել, ինչը վկայում է, որ այս ճանապարհներով ոչ հայերն են երթևեկում եւ ոչ էլ իրանական մեծ բեռնատարներն են անցնում։ Հայաստանի Հանրապետության բարձրաստիճան պաշտոնյան ները սկզբում վստահեցնում էին, թե այդ ճանապարից կարող ենք մենք էլ օգտվել մաքս վճարելով։ Պարզվեց սուտ էր։ Ճանապարհի երկու կողմում հայկական եւ ադրբեջանական սահմանապահներն են կանգնած։ Դատելով 2 օր առաջ արված այս լուսանկարից, Գորիս կապանի այս հատվածն այլևս երթևեկելի չէ։